Ողջույն, հարգելի հեռուստադիտող, եթերում ներաշխարհ հաղորդաշարն է, և մենք այսօր զրուցելու ենք քրեական արդարադատության փորձագետ հոգեբան Աշակ Գասպարյանի հետ։ Ողջույն Աշակ, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Աշակ, ինչու է անհրաժեշտ և կարևոր հոգեբանական աշխատանքը բանտարկյալների հետ։ Նախշնակալություն հավերի համար, ինչու է անհրաժեշտ և կարևոր, որովհետև բանտի խնդիրը ընդհանրապես 1955 թվականի, ընդհանրապես 20-րդ դարի սկզբից բանտը սոցիալական մարմին է համարվում, ոչ քրեական արդարադատության համակարգ, այսինքն մարդուն ազատաձեռնել է, դա նպատակ ունի մարդուն դարձնել ավելի լավը, քան ինքը կար մինչև իրակատարական հիմնարկ մուտք գործելու։ Եվ երբ որ ասում ենք ավելի լավը, սա գեղարվեստական նախադասություն է, իր առավել ճշգրիտ նախադասությունը, որ մարդը պիտի պատրաստ լինի վերաինտեգրվել հասարակությունում ազատազրկումից ազատվելուց հետո։ Բայց հոգեբանի դերակատարությունը և ընդհանրապես բանկի փիլիսոփայությունը նա է, որ ի տարբերություն կտարբեր գրականությունների, հատկապես ռուսալեզու, բանտի խնդիրը միևնույնն է նաև, որ անձին վերաինտեգրմանը նախապատրաստել իր հիմնար մուտք գործելու պահից։ Իսկ մարդը հենց ազնվազրկվեց, եթե խոսում ենք դատապարտցալի մասին, ապա հենց այն պահից, երբ դատական ակտը մտավ օրինական ուժի մեջ և նա իրավական իմաստով դարձավ դատապարտցալ, այդ մարդու հետ պետք է սկսել հասարակություն վերադարձի աշխատանքները, նախապատրաստական աշխատանքները։ Եվ այստեղ ակնհայտորեն բանդի անվտանգային խնդիրները շատ կարևորված լինելով հանդերձ, կարևորը ինչպես ենք մարդու վարքը շտկում, այնպես, որ առնվազն ավյալ անձի կողմից բացառենք կրկին անգամ հանցագործություն կատարելու հավանականություն։ Սա նշանակում է վարքը շտկել։ Սա քրեական օրենսգրքի իմաստով ուղումն է, քրեակատարողական օրենսգրքի իմաստով վերասոցիալականացումն է, որի հիմնական բաղադրիչը անձի վարքային փոփոխություններն են վերադարձ դեպի սոցիում, դեպի ավելի մեծ հասարակություն։ Իսկ առնվազն կոգնիտիվ հոգեբանության տեսակետից կամ կոգնիտիվ բիհեվիորալ թերապիայի և տեխնիկաների տեսակետից մենք հասկանում ենք, որ երբ մենք ընդհանրապես խոսում ենք անձի վարքի շտկման մասին, մենք խոսում ենք 3 շերտով փոփոխությունների մասին. մտքում կատարվելիք փոփոխություններն են, հույզերում կատարվելիք փոփոխություններն են, որոնց փոփոխությունների ներդաշնակեցված աշխատանքը պիտի բերի վարքային փոփոխություններին։ Իհարկե կան վարքաբանական տեսությունները, որտեղ շատ ավելի սովորեցնելու կամ վարժանքի վրա հիմնված բանը, երբ վարքը սկսում ես փոփոխել և փոփոխվում են դրա հետ համահունչ հույզերը և մտածողությունը, այդուհանդերձ մինչև վերաբերմունքն ու միտքը չփոխես ինչ-որ երևույթի կամ իրողության նկատմամբ, դժվար է հասնել վարքային փոփոխության։ Իսկ ովքեր են այն մասնագետները, որ այս իմ ասած շղթան պիտի հնարավորինս արդյունավետ իրացնեն, սա հոգեբան մասնագետներն են, մի մասով նաև սոցիալական աշխատողների վերջով, որովհետև սոցիալական աշխատանքը, անկախ նրանից նրանք դիտարկեն գիտություն թե մասնագիտություն, իր հոգեբանական մեծ կոմպոնենտն ունի, որտեղ սոցիալական աշխատանքը ևս վերցրել է և սոցիոլոգիայից, և հոգեբանությունից, և այսպես ասած խառնուրդ և սպիտանի շատ մասնագիտություն է ձևավորվել, բայց հոգեբանները և սոցիալական աշխատողները այդ են մասնագետները, ովքեր նպաստում են կամ գնում են դեպի մարդու շտկմանը, կամ մարդու վարքի շտկման, ավելի ճիշտ կլինի ասել։ Բանտարկյալների հետ աշխատող հոգեբանի և մյուս հոգեբանների միջև կա արդյոք տարբերություն և արդյոք ինչ որակներ պետք է ունենա հոգեբանը։ Ընդհանրապես կարծում եմ, որ դիտելիքի իմաստով տարբերություն շատ չկա։ Ինչին պիտի պատրաստ լինի հոգեբանը, սա այն ոլորտն է կամ այն միջավայրն է, որը քեզ պարտադրում է լինել առավել զգոն, որը քեզ պարտադրում է լինել անվտանգային կանոններին համահունչ, որը քեզ պարտադրում է լինել առավել ստրեսակայուն, որովհետև փակ հաստատությունը իրենից ենթադրում է գործոններ, որոնք ազդեցություն ունեն ոչ միայն ազատազրկվածի վրա, այլև հենց աշխատակիցների, և հոգեբանը նրանցից ընդամենը մեկն է, հա, օրվա կանոնակարգվածությունն է, միասեր խմբում գտնվելն է տևական ժամանակահատվածում, բայց ամենակարևոր գործոններից մեկը, որ կա,
Սա անձնական տարածքի բացակայությունն է։ Հոգեբանները կարծում շատ լավ գիտեն, թե մասնագիտական իմաստով անձնական տարածք կոչվածը ինչ կարևոր նշանակություն ունի ներդաշնակության համար և ինչ կարևոր նշանակություն ունի ինքնազարգացման համար։ Եվ պատկերացրեք խուց, որտեղ գտնվում են 2, 3, 4, 5 հոգի մարդ և նույնիսկ եթե գտնվում են 200 հոգի շատ մեծ տարածքում։ Փակհաստատությունը բնութագրական է կամ հաստատությանը բնութագրական են այս երևույթները, այդ միասեր խմբում գտնվելը, արտաքին աշխարհի կապի բացակայությունը ամենօրյա բանի կանոնակարգվածությունը, որտեղ ազատազրկված է գիտի երբ է քնում, երբ է վեր կենում, երբ է իրեն տրամադրված ազատ ժամանակը, երբ պիտի ինչ որ գործողություն անի, ինչ ծրագրերի մեջ պիտի ներգրաված լինի, իրավապահան որոշում են բոլորը։ Եվ հաջորդ կոմպոնենտը եւ ամենակարևորը այդ անձնական տարածքի բացակայությունը, որ մարդը շատ դժվար է մենյություն ունենում, հա, ինքնիդ հետ, որպեսզի կարողանա ինքնազարգացում ապահով։ Եվ այս ամեն ինչը ազդում է անձի դեգրադացիայի վրա։ Երբ մենք ասում ենք անձի դեգրադացիա, ինչ նկատի ունենք, սա մեր ճանաչողական պրոցեսների հետաճն է, կամ առավել ճիշտ կնի ասել դժվար զարգացումը, դանդաղ զարգացում, ուշադրությունը, հիշողությունը, մտածողությունը, երևակայությունը, զգայությունները, այս մեր բոլոր արտաքին աշխարհի ճանաչման պրոցեսները սկսում են նվազ կերպով զարգանալ կամ առավել դանդաղ զարգանալ, ինչ որ դեպքերում նաև բավականին նվազել արդյունավետության, ուշադրության կորուստներ, հիշողության դժվարություններ, հատկապես երկարատև հիշողության հատվածում, օպերատիվ հիշողության հատվածում, այնինչ այսօր շատ կարևոր է, հենց դա հիշում ենք, նախկինները չէ, կարճատև հիշողության մեջ խնդիրներ են ունենում, ուշադրության կենտրոնացվածության ու բաշխվածության հետ կապված խնդիրներ են ունենում, և սա այն գործոններն են կամ անձի դեգրադացիա այն ձևերն են, որոնք խոշոր հաշվով բնորոշ են նաև տևական ժամանակ ազատազրկվածի հետ աշխատողներին։ Եվ միջազգային բանտային փաստաթղթերի իրավական ակտերը, հատկապես ուղեցույցները, որոնք մշակված են Եվրոպայի խորհրդի ՄԱԿ-ի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմից կամ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից եւս, որոնք վերաբերվում են բանտերին, հուշում են, որ ընդհանրապես 5-ից 10 տարին առավելագույնն է, որ կարող ես անմիջապես աշխատել բանտարկյալի հետ։ Ավելին, կան երկրներ, որոնք օրենքով են ամրագրում, որ 5 տարի հետո բանտարկյալի հետ ուղիղ աշխատանքի, անմիջական աշխատանքից հետո անձին տեղափոխում են այլ աշխատանքների, նա մնում է նորից բանտային համակարգում, կան վերականգնողական, կրթական այլ կենտրոններ, և այն աշխատակիցները, ովքեր ձեռք են բերել բազմաշերտ փորձ, մարդու հետ շփվելու, այդ թվում նաև հոգեբանները, այս մարդկանց տեղափոխում են մի քիչ ավելի այլ աշխատանքի ևս, հետո կարող են էլի ոնց որ հետ բերել, բայց անընդհատ նույն միջավայրում նույն մարդկանց հետ հարաբերությունները, որոնք ինչպես նշեցի, տենց տարբեր գործոններ ազդեցության տակ ունենում են, վարքային փոփոխություններ, ճանաչողական պրոցեսների դեգրադացիաներ, բավականին դժվար աշխատանքի։ Եվ ես այն բաներն է, որին պիտի պատրաստ լինի հոգեբանը, որ ուզում է աշխատել ընդհանրապես պատիժների համակարգի հետ և մասնավորապես ազատազրկման վայրերում։ Բայց գիտելիքի իմաստով և կարողությունների իմաստով շատ կարևոր է, որ այդ վարքի շտկողական աշխատանքների ուղղվածությամբ և ընդհանրապես հոգեբանության այն դպրոցները, որոնք ուղղված են վարքի շտկմանը և շատ տարածված է կոգնիտիվ բիհևիորալ ուղղությունը, սրանց կարողանան տիրապետել։ Բայց ասել, որ հոգեբանը, օրինակ, շատ հաճախ այդ հարցը շատ հաճախ է լինում, որ արդյոք մանկապարտեզի հոգեբանը շատ տարբեր է քրեակատարական հիմնարկում աշխատող հոգեբանից, մասնագիտական տեսակետից ոչ։ Ավելին, շատ դժվար է ասել երեխաների հետ աշխատանքն է բարդ, թե ազատազրկվածների, անչափահասների հետ աշխատանքն է բարդ, թե մեծահասակների, անանց հետ աշխատանքն է բարդ, թե մեծ տղամարդկանց։ Այստեղ սուբյեկտը շատ կարևոր չի, չէ՞ որ երբ որ դուք ընտրում եք հոգեբան թերապևտի մասնագիտությունը, և դուք նստած եք բազկաթոռի մեջ և գալիս են մարդիկ, ովքեր հարմարավետ տեղավորվում են և փորձ է կատարվում հոգեբանի կողմից, խորհրդատուի կամ թերապևտի կողմից, օգնել մարդուն գտնել այն ռեսուրսները, որոնցով կարողանա ինքն իրեն ճանաչել և հաղթահարել իրեն դրված խնդիրները, եթե երկու խոսքով ասենք հոգեբան մասնագետի աշխատանքը, դաշնային աշխատանքը այս իմաստով, ապա դուք շատ չեք կառավարում ձեզ մոտ ով է գալու և ձեր դուրը ով է թակելու, դուք կարող եք կառավարել արդյոք դուք աշխատում եք նևրոզների հետ, թե ոչ, դուք կարող եք կառավարել դուք աշխատում եք երեխաների, թե մեծահասակների հետ, թե ոչ, սա կարելի է անել,
բայց բանտային աշխատանքը կամ քաղաքական հիմնարկի հոգեբանի աշխատանքը ծանրը նաև այդ անկանխատեսելիության, որովհետև որևէ մեկը բանտի պետից քաղաքական հիմնարկի ղեկավարից մինչև անվտանգության բաժնի երրորդ կարգի մասնակից, հա, տեսուչներ այսպես կոչվում, որևէ մեկը չգիտի թե այդ գիշեր ում են բերելու կամ վաղը մյուսով ում են բերելու։ Երբ ասում եմ ում, ես նկատի ունեմ մարդ, որը իր հետևում ունի հետագից, որևէ տեսակի հետագից, որևէ տեսակի ռեսուրսներ, մարդը գալիս է իր գիտական գրականության և շատ կուռ ընտանեկան կապերով, հետագծով, բեքգրաունդով, հա, ինչ որ մարդիկ գալիս են շատ շատ փխրուն վիճակում և շատ փխրուն արտաքին ռեսուրսներով, գալիս են մարդիկ պինդ ռեսուրսներով ներքին թույլ ռեսուրսներով արտաքին, գալիս են մարդիկ ներքին թույլ ռեսուրսներով արտաքին շատ մեծ ռեսուրսներով, որը շատ կարևոր բան է ազատազրկման վայրում, տեսակցությունների տեսքով, հանձնուկներ բերելու տեսքով, արտաքին աշխարհի հետ որևէ կերպ կապի տեսքով, ընտանիքի հետ կապ ամրապնդելու, սա շատ կարևոր բան է, բայց դու չգիտես քեզ մոտ ով է գալիս։ Եվ հոգեբանի գերխնդիրներից մեկն է աշխատել յուրաքանչյուրի հետ, որը քեզ տրված է դատարանի կողմից, հա։ Եվ միակ բանը, որ կարծում եմ, էլի չեմ կարծում միայն քրեական հիմնարկներին է բնորոշ, բայց սա աշխատանքի ճկունությունն է։ Մի բան, որ հաճախ մենք հոգեբաններս հոգեբանի սենյակներում անում ենք, դա իմ կարծիքով մեծագույն խնդիրներից մեկն է, սա սուբյեկտիվ մասնագիտական կարծիքս է շատ, դա այն է, որ մենք շատ հաճախ մեր այցելուի խնդիրը համապատասխանեցնում ենք մեր ուղեղում առկա գիտելիքներին, շատ հաճախ վնասելով այցելուին։ Այցելուն գալիս է որևէ խնդրով, դու ունես մեկ տեխնիկա աշխատելու կամ ունես մեկ ուղղություն, այցելուի խնդիրը այդ ուղղությամբ լուծելու պարագայում բավական երկարատև է, եթե չասենք նաև անարդյունավետ։ Հոգեբանի կարծում եմ ոչ միայն բանտային, նաև որևէ ոլորտում աշխատող հոգեբանի կարևորագույն խնդիրներից մեկը, կարծում եմ նաև, որ քո գիտելիքը համապատասխանեցնես նրա խնդրին, եթե քո խելքի բանը չի, ուղղակի պիտի չզբաղվես դրանով, և պիտի ունենաս գիտելիքների և տեխնիկաների լայն պոլիտրա, և դրանից ընտրես ամենակարևորը, ամենադիպուկը տվյալ անձի, տվյալ խնդրի համար։ Իսկ արդյոք հոգևոր օրինակի համար, հա, ուղղվածությունների մասին խոսացինք, հոգևորության և կոգնիտիվ ուղղություններով ենթադրենք աշխատում են հոգեբանը, արդյոք այդ երկուսը իրար չեն կարող խանգարել։ Նախ տեխնիկական մասը, մեր քրեական հիմնարկները, որոնք արդեն 10 են, աշխատում են գրեթե բոլորը մեկական մասնագետներ, և երկու հիմնարկում է, որ ունենք 3 հաստիկ, որոնք ոչ բոլորն են համալրված։ Հասկանալի է, չէ, օրինակ մոտավորապես քրեական հիմնարկներից մեկում Արմավիր քրեականը, որը ունի 1225 լրակազմ, և եթե չեմ սխալվում, այսօր արդեն 1000-ից անց բանտարկյալներ, մի մասը կալանավորված անձիկ, մի մասը դատապարտյալներ, մեկ, երկու, երեք հոգեբանը ուղղակի անհնար է, որ արդյունավետ կերպով կարողանա աշխատել։ Դա շատ կարևոր բան է, որ պիտի մենք հաշվի առնենք։ Երկրորդ կարևոր հանգամանքը դա նա է, որ մենք դեռևս չունենք բուն հոգեբանների ընտրության կարգ և ձև։ Իսկ ինչ չափորոշիչ պիտի ունենա հոգեբանը բանտում աշխատելու համար։ Հետո գալիս եմ դեպի ձեր ասած արդեն հարցի երկրորդ մասին, որ վերաբերվում է հոգեբանական տարբեր դպրոցներին կամ ուղղություններին։ Ընդհանրապես հոգեվերլուծությունը բանտային համակարգում ընդունված չէ, ոչ միայն այն պատճառով, որ ինքը բավական տևական գործընթաց է հոգեվերլուծությունը, նաև այն պատճառով, որ հոգեվերլուծողները բավականին թանկարժեք մեկերն են ամբողջ աշխարհում։ Հայաստանի նման երկրներ կան, սակավաթիվ, բայց դեռ կան այն երկրները, որոնք ունեն ընդհանրական հոգեբան մասնագետի որակավորում, այդ տարբեր ամբիոններ, որ կան Երևանի պետական համալսարանում կամ մանկավարժական համալսարանում, մեզ շատ այդպես ուղղվածությամբ բաներ չեն տալիս, դիպլոմներ, և մենք չունենք որակավորման հանձնաժողովներ, ովքեր թույլ կտան Պողոսին, Պետրոսին մտնել քրեական հիմնարկ աշխատելու։ Պետք է հասկանալ արդյոք, բացի այն գիտելիքները, որ ունես, արդյոք դու ունես անձնային նախորդ հարցը, որ կար ինչ որակներ, պիտի ունենա
այդ ստրեսակայունությունը, այդ ճկունությունը, որպեսզի կարողանաս մտնել քրեակատարական հիմնարկում աշխատելու։ Մի պահ պատկերացրեք, միայն ցերեկային լույսեր վառված էսպիսի, հա, դու մտնում ես ինչ-որ մութ տարածքներ, նույնասերխում, խցեր, շատ մարդիկ, ծնամուծ ես դիմակայելու։ Եվ եթե գանք դեպի ուղություններին, ապա պետք է նախ ֆիքսել բանում աշխատանքային նկարագրերում մարդկանց, պաշտոնների, ոչ թե մարդկանց, հաստիկների, ինչ է պետք։ Երկրորդը հոգեվերլուծությունը շատ թանկարժեք բան է, ես այդ որ ասում եմ, գրեթե բոլոր Եվրոպայի խորհրդի անդամ էլ չեմ ասում Միացյալ Նահանգների եւ Կանադա, որոնք հրաշք են այս ոլորտում ըստ էության, այդով նաեւ Անգլիան, Իռլանդիան, որոնք պատիժների համակարգի վերակենդանացման եւ վերականգնողականության տեսակետից հայրերն են, հա։ Այստեղ շատ թանկ վարձատրվող են հոգեբերնուծողները, նրանք ունեն առանձին սերտիֆիկացիա, նրանք ունեն առանձին ակրեդիտացիա եւ այդ մարդիկ լիցենզավորված են որպես հոգեբերնուծողներ։ Նրանց մեկ ժամը շատ թանկ արժի, որպեսզի նրանց բերես բան։ Եվ մյուս դեպքում, եւ մյուս կողմից ամենակարևոր բանը այն է, որ կան դպրոցներ, նույն նեյրոլինգվիստիկ ծրագրավորումը են, դրանք այն արագ ընթացող գործողություններն են, որոնք շատ կարևոր են բանտում, որովհետեւ հատկապես եվրոպական բանտերում մարդիկ կարող են մնալ ընդամենը 2-3 օր, 1 ամիս, 2 ամիս, որովհետև հաշվարկը պատժի ոչ թե մեր նման ամիսներով, տարիներով է, այլ օրերով եւ ժամերով։ Եվ սա իրական, ընդհանրապես իրավական համակարգի եւ պատիժների համակարգի տարբերություններ են։ Բայց կոգնիտիվ բիհեվիորալ տեխնիկաները ինչու են աշխատում, որովհետեւ նրանք բավական արագ են, ինտենսիվություն ունեն եւ շատ թիրախային են այս թիրախային խմբի համար։ Նրանք չեն եկել երկար, տևական, իհարկե կան ցմազատազրկվածներ, որոնց այդ էգզիստենցիալ հոգեբանության ուղղություններ են աշխատում, իհարկե կան երկարատև ազատազրկվածներ, ովքեր 10-15 տարի մենում են քրեակատարական հիմնարկում, բայց այնք պիտի լինեն շատ հազվադեպ բաներ, եւ այս դեպքերի համար եւս կոգնիտիվը կարող է աշխատել։ Դրա համար հոգեվերլուծությունը շատ ընդունված մի բան չի ընդհանրապես արդարադատության համակարգում, քրեական արդարադատությունը մասնավորապես։ Բանտարկյալի համար բանտային միջավայրը ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Բանտային միջավայրը ամենակարևոր 3-4 գործոնները այդ են, այդ օրվա կանոնակարգվածությունն է բոլոր ժամերի համար։ Դա միասեր խմբում գտնվելն է երկար ժամանակահատվածում, ամբողջ տևական ժամանակահատվածում, հարկադիր կերպով մեկուսացումն է, եւ ամենակարևոր գործոններից մեկը անձնային տարածքի բացակայությունը։ Էլի կան բազմաթիվ այլ գործոններ, ասացված կա, եւ կարծեմ այդ ասացվածքի վրա նաեւ, եթե չեմ սխալվում, Շոուշենկից փախուստ ֆիլմն է շատ լավ ցույց տալիս դա։ Բանտի պատերը սկզբում վախեցնող են, հետո սկսում ես դրան հարմարվել, հետո սկսում ես այդ պատերից կախում ունենալ, հետո սկսում ես սիրել այդ բանտի պատերը, կախված է թե ինչ տևականությամբ ես գտնվում ազատազրկման վայրում։ Եվ այս միջավայրը, որ նաև այն մարդիկ են, որոնք հասարակության կողմից քրեական օրենսգրքով արգելված արարքներ են կատարել, նույնիսկ հանցագործություն։ Սրանք ունեն իրենց նմանությունները եւ ունեն իրենց տարբերությունները։ Հոգեբանի դերը նաև նա է, որ բանտային ենթամշակույթը, բանտային բացասական իմաստով ենթամշակույթը, երբ մարդուն պոկում է հասարակությունից եւ կյանքը կարծես արգելափակում այդ խցի կամ բանտի ներսում, այս պատերը կոտրելն է։ Պատերը կոտրելն է էգզիստենցիալ իմաստով, որ մարդը կարող է շատ ազատ լինել նաև պատերի ներսում, հա, մոտավորապես այսպես, բայց միջավայրը, որ ազդեցություն ունենում է ազատազրկվածի վրա, սա միանշանակ է, եւ այլ բան է, թե ինչ է անում պետությունը, ի դեմ այս բանտի կառավարման անձնակազմի եւ ընդհանրապես բանտարկյալների հետ աշխատող անձնակազմի, այդ թվում հոգեբանների։ Ինչ ենք անում, որպեսզի բանտարկյալը բանտի պատերի քիչ ներծծի իր մեջ։ Ինչ ենք անում, որպեսզի բանտարկյալը դուրս գա հասարակություն, պատրաստ ապրել իմ ու ձեզ հետ, եւ ինչպես գերմանական լավ ասացված մի ասում, այսօրվա բանտարկյալը իմ վաղվա հարևանն է։ Ինչ ես անում, որպեսզի քո դրկից հարևանը լինի պիտանի մեկը, արդյունավետ մեկը, առնվազն ոչ հակահասարակական մեկը։ Իսկ դրան լծված են բոլորը, հոգեբանը այդ օղակի շղթայում մեկն է, շղթայի օղակներից մեկն է, եւ պետք է շատ ուշադիր լինել հոգեբանների ընտրության մեջ, հոգեբանների գործիքակազմեր տրամադրելու մեջ, եւ ամենակարևորը, որ այսօր նաեւ ես պատիվ եմ ունեցել համահեղինակը լինել այդ գործիքակազմերի, բանտ մտնելու պահից
գնահատել անձի որակական հատկանիշները, և դրանցից երկուսը այդ ինքնասպանությունների գնահատման, ռիսկի գնահատման գործիքների հոգեկան առողջության։ Այսօր բանտերում արդեն նախորդ տարվա օգոստոսից որևէ մեկը, որ մտավ ազատազրկման վայր, անկախ նրանից նրա դատավճիռը կայացել է, թե ոչ, դատական ակտ օրինականություն ստացել է, թե ոչ, կան կալանավորված անձիկ, որոնք դեռևս անմեղության կանխավարկածի տակ են, ցավալիորեն ի դեպ նրանք ավելի շատ են մեր բանտերում, քան դատապարտյալները, այսինքն մենք սրանց հետ ուղղման աշխատանքի խնդիր ունենք, վարքի շտկման աշխատանքի խնդիր ունենք, որտեղ չգիտենք ինչն ենք շտկելու, որտեղ դեռ չգիտենք ինչ հանցանք է կատարել, կատարել է թե ոչ, և ունենք դատապարտյալներ, որոնք իրավական կարգավիճակով մարդիկ են, ովքեր կոչվում են հանցագործություն կատարած անձ, և սա մեզ մոտ տեղի ունի միայն դատական ակտը օրինական ուժի մեջ մտնելուց հետո։ Եվ այսօր մենք ունենք ինքնավնասման ռիսկի և ինքնասպանության ռիսկի և հոգեկան առողջության գնահատման գործիքակազմեր, որոնք ներդրվել են բանտերում, և գերակատարողական հիմնարկ մուտք գործած ցանկացած անձ անկախ իրավական կարգավիճակից անցնում է այս գործիքակազմի մեջով, որը հնարավորություն է տալիս հնարավորինս վաղ կանխատեսել այն ռիսկերը, վտանգները, որ կարող է անձը ներկայացնել իրեն և ուրիշներին։ Առնվազն իրեն վտանգ ներկայացնելու գործիքակազմը ներդրվել է, պիլոտավորվել է, նախարարի հրամանով հաստատվել է, ինչ արդյունավետությամբ է իրականացվում, սա ուրիշ հարց, բայց բանտային համակարգը կամաց-կամաց պիտի գա, նորությունները բանտային համակարգում շատ դժվար, ընդհանրապես քրեական արդարադատությունը ցավոք սրտի մեր երկրում գոնե շատ ճկուն չի, արձագանքող չի շատ ինչ-որ խնդիրների, և դա շատ դանդաղ է փոփոխվում, բայց կան ինչ-որ գործիքակազմեր, որոնք արդեն ներդրվել են, ես գիտեմ նաև, որ որպեսզի հնարավորինս ունիվերսալ դարձնել հոգեբանի գործունեությունը, որ ամեն մեկի խելքին փչացը չանի, եթե չեմ սխալվում, քրեակատարողական ծառայության կողմից, գլխադասային մարմնի կողմից արդեն ուղարկվել են տեղերում նաև հոգեբանական թեստերի բատարեյա, որի նպատակը կոնկրետ մեթոդաբանությամբ կոնկրետ որակների գնահատումը։ Հա, ես շատ կարևոր քայլերից մեկն է, որ արվել է, այլվա, որ ելել եմ ասում, շատ կարևորը տեղերում ովքեր են հոգեբանները, ինչ որակ ունեն, իսկ դա, որ ցածր շատ որակի է, դրա մասին խոսել են պետական մարմիններից մինչև հասարակական կազմակերպություններ, մարդու իրավունքների պաշտպան, դիտորդական խումբ, խոշնամուրի կանխարգելման կոմիտե, սա կարևոր բան է, որ ինքը պետք է անդրադառնալ, բայց հոգեբանը միակ խնդիրը չի, այդ վերականգնողական ամբողջ բլոկը, սա միայն հոգեբանի խնդիր չի, սա նաև սոցիալական աշխատողի խնդիր է, ավելին, անձի վերադարձը դեպի հասարակություն միայն հոգեբանի առաքելություն չի, սա բանտի պետից մինչև վերջի անվտանգության տեսուչը, բոլորը լծված են դրան, բոլորը անխտիր։ Իսկ օրինակ հոգեբանը ինչ կարող է անել, որ փոխվի հասարակության կարծիքը բանտարկյալների մասին, արդյոք այստեղ որևէ բան կարող է անել, թե ոչ։ Այս հաղորդումը մեկ, դրանցից մեկն է, քչերից մեկն է, բայց պիտի ասեմ, որ մեր մասնագիտությունը բավականին կոնսերվատիվ է, և եղած կոնսերվատիզմով հանդերձ պիտի հնարավորինս տարածական լինենք, և սա մեր հոգեբաների խնդիրն է։ Ի համեմատություն միշտ պիտի ասեմ սոցիալական աշխատողների հոգուտ նրանց այս պահին ևս, որ թե մասնագիտությունն է դրդում լինել ավելի շատ դաշտում, տանը, համայնքում, մարդու հետ, և թե համակարգվածություն մեզ հոգեբաններիս բոլոր բուհերի մակարդակում, մասնագիտական ոլորտների մակարդակում մի քիչ համակարգվածություն է պակասում, և ասելիքի համակարգվածություն ևս, մտայնություն իրար հետ նույն լեզվով խոսելու, և սա մեր ներքին ոնց որ բաներն են, հարցերն են հոգեբանների, հայաստանյան, բայց նաև մասնագիտությունն է, ի վերջո շատ կարևոր է, որ ենթադրենք այլ մասնագիտություններ, սկսաստանային բժշկուհիներից մինչև ընտանեկան բժիշկներից մինչև սոցիալական աշխատողներ և այլ, նրանք դուրը թակում են, մտնում են ներս, ասում են բարև ձեզ, մենք եկել ենք կարիքներ գնահատել, մենք ուզում ենք հասկանալ սոցիալական վիճակը, մենք ուզում ենք տեսնել չգիտեմ նպաստ համակարգը, սոցիալական որևէ աջակցության տեսակ, ոչ միայն նպաստային, այլ նաև անձի զարգացման, երիտասարդների զբաղվածության, այս բոլորը անում են համայնքային սոցիալական աշխատողներ, առնվազն պիտի անեն. Հոգեբանը մի քիչ ավելի այլ է, հոգեբանի դուրը թակում են, ասում են բարև ձեզ, կարելի է, և սրանով շատ կոնցեպտուալ փոխվում է հասարակության հետ աշխատանք,
Բայց այս կոնսերվատիզմով հանդերձ ես կարծում եմ, որ այսպիսի հաղորդումներ, ավելի ընդգրկուն հաղորդումներ, լայնամասշտաբ բաներ, հայտարարություններ, սա շատ կարևոր բաներ են, որոնք կարծում եմ արժի անել, մենք մեր կազմակերպությունով փորձում ենք ինչ-որ այդ բացը լրացնել, բայց մեկով երկուսով դժվար է անել, բայց ի վերջո պիտի փորձենք, որ հասարակության ընդհանրապես ընկալում փոխելը շատ բարդ բան է, դա մեդիա գրագիտության մաս է, դա սոցիալական մեդիայի ընդհանրապես մի ուղղություն է, դա ամբողջ այս զանգվածային լրատվության միջոցների հետ աշխատանք է, և դա պետք է անել շատ նուրբ, պետք է անել շատ գրագետ, պետք է անել շատ համակարգված, թիրախային և ամենակարևորը անընդհատ։ Իսկ մենք անում ենք ծրագրից ծրագիր, հնարավորությունից հնարավորություն, բայց եթե մենք ուզում ենք փոխել հասարակության չէ առնվազն օրինակ գործատուների մտածողության խնդիր, որ նախ դատված մարդը այդ բանտ մտած դուրս եկած մարդը չի միայն, մենք մեր փողոցներում շատ դեպքերում մենք շատ լավ է, որ չգիտենք, բայց մեր փողոցները մաքրում են, սրբում են, կահավորում են, գեղեցկացնում են մարդիկ, ովքեր կատարել են հանցանք, այդ մարդիկ երբևէ բանտ չեն տեսել իրենց կյանքում, բայց նրանք ունեն դատվածություն, իրավաբան ունեն, բայց մենք պիտի հասկանանք, որ անգամ ազատազրկման վայրում են, վայրից վերադարձած է, դա վայրում գտնված է, կորցնելով շատ սոցիալական խնդիր, բաներ, հմտություններ, կապեր, իհարկե խոցելի է, և դրա համար ես կամ, որ խոսում ենք բանտի անձնակազմի նաև հոգեբանների կողմից, այդ բացը լրացնելու համար, որպեսի մարդուն առաջինիսկ օրվանից պատրաստես, որ եղբայր, դու ստահակություն ես արել, վատ բան ես արել, չգիտեմ ինչ գեղարվեստական բարեր, և վերջո դատական ակտի իմաստով հանցագործություն ես կատարել, վերջ, սա ֆիքսված է, բայց կարևորը, որ դու հետ ես գնալու, անգամ ծմա ազատազրկված անձը, և մենք արդեն ունենք բազմաթիվ դեպքեր, վերադառնալու է հասարակություն, այլ բան թե ինչ որակով ենք այդ անձին վերադարձնում, այլ բան թե ինչ որակով ենք այդ մարդուն պահել, որ վերադառնա հասարակություն, և օրինակ առաջի կամիսների ընթացքում չմահանա իր ձեր վերած տարբեր առողջական խնդիրներից, այս շատ կարևոր, բայց ուրիշ ուղղությամբ խոսակցություն է, բայց շատ կարևոր է, որպեսզի մենք իմանանք, որ մարդ Աստծո, որ մտել ես բան, մի օր էլ դուրս ես գալու, մի տարի, երկու տարի, թե 20 տարի հետո, բայց դու դուրս ես գալու, և դու պիտի պատրաստ լինես դրան, և եթե դու պատրաստում ես ոչ թե մենակ, չգիտեմ, Աղասին, Գևորգին, Պողոսին, Կիրակոսին, այլ պատրաստում ես, քո ներսից պատրաստում ես բոլորին, արդյոք բոլորը պատրաստ են և ուզում են վերադառնալ հասարակություն և էլ հանցանք չանել, իհարկե ոչ, պետք չի ինքնել ուտոպիայի գիրկը և մտածել, որ բոլորը ենթակայն ուղման, բոլորը ուզում են էլ հանցանք չանել, չէ, այդպես չի լինի, հոգեբանը կամ որև է մի մասնագետ չի կարող դրան փրկել, չի կարող լինել այդ այդ փրկչական գործունեությամբ, չի կարող լինել հասարակություն, որտեղ չկա իրավախախտում, հանցանք առավել ևս, կա ձև, որ դա հնարավորինս նվազեցնես, և այդ հասարակության առնվազն գործատուների նկատմամբ վերաբերմունք փոխելը, կարծում եմ դա շատ հավանական և կարևոր բան է, որ սոցիալական արդարություն, հասարակական կազմակերպությունը, մեր մեկ այլ կազմակերպություններ, մեր գործընկերներ հաճախ փորձում են դա անել, բայց ելեմ ասում, մեր ամենամեծ խնդիրը բոլորիս, դա անընդհատության բացակայությունն է, իսկ սա պետք է անել անընդհատ, ամեն օր, ամեն գործատու պիտի իմանա, որ և այստեղ շատ պետք չի ինչ-որ հարկային դաշտի փոփոխություններ, որ թե պետ շատ երկրներ որտեգրել են, նաև դու խոցելի խմբից ինչ-որ մարդկանց ներգրավում ես այդ թվում, չգիտեմ, սահմանափակումներ ունեցող մարդիկ, հաշմանդամություն ունեցող մարդիկ, խոցելի այլ խմբեր, այդ թվում ազատազրկման վայրից վերադարձածներ, և հարկային ինչ-որ արտոնություններ ես ունենում, ես նա շատ կողմնակիցը չեմ, բայց սա ևս աշխատանքի ձև է, բայց գործատուն պիտի հասկանա ինչպես ընտրել մարդու, ինչպիսի մարդկային ռեսուրսների կառավարման գործընթաց պետք է անցնի, ինչպիսի կարևորություն կարող ունենալ մարդը իր որակներով տվյալ գործատուի համար, տվյալ աշխատանքը կատարելու համար, որտեղ վերջում աշխատանքը կատարում է մարդը, որը ունի այդ աշխատանքը կատարելու գիտելիք և հմտություններ, նրա անցյալը կամ այն հետագիծը, որ ինքը ունի, եթե չի խանգարելու այդ աշխատանքին, առնվազն չզոհացված է, ուրեմն հանգիստ պետք է ընդունել աշխատանքի, բայց սա բան է, ճանապարհ է, որ պետք է գնալ իրար։ Բանտում բանտարկյալը արդյոք ունի պատկանելիության խնդիր։ Պատկանելիություն նկատի ունենք բանտին, թե հասարակությանը։ Ընդհանրապես գոնե իմ վերջի 23 տարվա փորձը հուշում եմ, որ կան բանտարկյալներ, ովքեր շատ տարբեր տարապանքների պատճառով, ի դեպ պետք է ասել, որ ցանկացած հանցագործության տակ մարդկային պատմություն է,
Եվ հոգեբանական տեխնիկան, որ փոխում է մարդկային պատմությունը, մարդկային անձնական պատմության փոփոխությունը, դա կարևոր տեխնիկա է, որ շատ հաճախ օգտագործվում է և շատ հաճախ ամենաարդյունավետներից է։ Բայց ամեն հանցանքի տակ, ամեն արարքի տակ կա տառապանք, կա հույզ, կա պատմություն մարդկային։ Եվ սա հետը, որ պետք է աշխատի հոգեբանը և աշխատում են, որքան հնարավոր է, հա, ինչքան ներուժում են։ Կանանց ազատազրկվածներ և կալանավորված անձինք և դատապարտյալներ, ովքեր իրենց պատկանելիությունը կորցրել են թե ընտանիքից, թե հասարակությունից, թե պետությունից։ Եվ սա շատ կարևոր բան է բոլոր քաղաքացիների համար։ Արդյոք մենք մեզ պատկանելություն ենք զգում մեր պետության հանդեպ, մեր ընտանիքում, և մի ուրիշ հաղորդման ժամանակ երևի, որ խոսենք հանցագործություն ծնող, նաև հոգեբանական կամ հոգեբանական գործոնների մասին, իհարկե գեղարվեստական գրականությունից մինչև բուն գիտական գրականությունը խոսում են ընտանիքի կարևորության մասին, բայց ինչպիսի ընտանիքի, սա է կարևորը, որովհետև նրանցից բոլորն ունեն ընտանիքներ, այլ բան թե ինչպիսի ընտանիքներ են, ինչ ռեսուրս է այդ ընտանիքը և ռեսուրս է արդյոք թե ոչ։ Եվ այստեղ պատկանելիության հարց կա, իհարկե, որ մարդիկ ուզում են պատկանել ինչ-որ փոքր խմբերի, դա օրենսդրորեն գեղարվեստական գրականության հետ քրեական ենթամշակույթն է կամ այդ գողական բարքեր կոչվածն է, և սա պատկանելիությունը նաև պաշտպանվածություն է տալիս։ Մենք հոգեբաններս, հատկապես գրաբանահոգեբանական ուղղվածության աշխատողները, շատ կարևոր է, որ այդ վերլուծությունը ունենան։ Չի կարելի, գիտությունը չի սիրում չսիրել, հասկանում եք, դուք կարող եք չսիրել օրենքով գող Պողոսին, բայց դու պարտավոր ես որպես մասնագետ հասկանալ ինչու կան նրանք, ինչ անել նրանց հետ, ինչպես կառավարել, որովհետև ինչպես ասի, հանցագործությունները հոգեբանները շատ կարևոր է, որ իմանան նաև սոցիալական շատ լայն պալիտրա ունենան, բան գիտելիքի, որպեսզի կարողանանք իրար լավ հասկանալ, ինչքան նեղ է գիտելիքը, այնքան շատ բարդ է գտնել գործընկեր, ինչքան լայն է գիտելիքը, այնքան ավելի հեշտ է գտնում ընկերներ, ինչքան լայն է դրած այդ խնդիրը, այնքան ավելի հեշտ է գտնում գործընկերներ։ Եվ պատկանելիությունը միշտ կարևոր է պաշտպանվածության զգացման համար։ Մեր Աբրահամ Մասլոու պապիկը շատ կարևոր բուրգ էր նկարագրել, և սոցիալական կարիքների մեջ, որ այդ կարիքների բուրգը, պահանջմունքների բուրգը մեր հոգեբանների տերմինաբանությամբ, անվտանգության և ապահովության զգացումը որպես կարևորագույն կարիք շատ կարևոր է։ Եվ ցանկացած բանտարկյալ, և ցանկացած մեկը, որը մտնում է փակաստատություն, սեփական անձը պաշտպանելու կարիք ունի, ոչ միայն ծեծու ջարդից, ոչ միայն բռնությունից, չէ, սեփական անձը շատ չդեգրադացնելուց, դա անում են մարդիկ գիտակցված, կախված թե ինչ բեքգրաունդ, ինչ հետագիծ ունի անձը, ինչ անցյալ ունի, ինչ ռեսուրսներ ունի, դա անում է ենթագիտակցությունը, բայց դա արվում է, և սա կարևոր պահանջմունք է, որ մարդը գնում է։ Եվ այլ բան, որ մեր պետության և ընդհանրապես բոլոր պետությունների պոզիտիվ պարտականությունն է, այդ թվում հոգեբանի միջոցով, բայց հոգեբանները ստեղ մի քիչ դերակատարություն են, բայց նաև հոգեբանի միջոցով հասնել նրան, որ այս մարդու պաշտպանվածության զգացումը միշտ լինի դեպի հասարակություն, միշտ պատկանելիությունը լինի այն հասարակությունը, որտեղ ինքը պիտի վերադառնա, որովհետև անպայման պիտի վերադառնա։ Այսպիսի մի բան կա, պաշտպանական մեխանիզմներից մեկը այն է, որ մարդը որևէ արարք, որ գործում է, չի հասկանում, չի ընդունում այդ արարքը, հանցագործների դեպքում երբեմն դա նույնպես կարող է լինել։ Այս դեպքում հոգեբանը արդյոք աշխատում է դրա հետ, չի աշխատում, և ինչպես է աշխատում։ Հոգեբանի խնդիրը չի, մի երկու հատու այսպես կտրուկ նախադասություններ կասեմ, բայց հոգեբանի խնդիրը չի այդ մարդը ընդունի իր մեղքը թե ոչ, սա դատախազի խնդիրն է, և դատարանի, անգամ դատարանի չի, դատախազի խնդիրն է, արարքի տակ թաքնված տառապանքի այդ աշխատանքը ենթադրյալ արարքի առնվազն, այո, սա հոգեբանի խնդիրն է։ Իրավաբանական հոգեբանության բաժիններից մեկը, որ քրեական հոգեբանությունն է, մի հետաքրքիր բան կա, որի մեջ նաև ավելի ճիշտ կլինի ասել քնչական և օպերատիվ հետախուզական մարմինների հոգեբանության մեջ, կասկածալների մեղադրանների ու հատկապես հետագա կալանավորված անձ և դատապարտյալ, ունի երկու տերմին, որ շատ կարևոր է, ուժողների պարագայում
Մենք ունենք մեղադրական դոմինանտ կոչվածը։ Տուժողը միշտ մեղադրում է, բոլորը մեղավոր են, որ իրար հետ այդպես են վարվել։ Մեղավոր է համայնքապետը, թաղապետը, գյուղապետը, չգիտեմ ով, որ իր տնից գողացել են 10,000 դրամ կամ գիտեմ, չոր արժեք։ Մեղավոր են բոլորը, մեղավոր են քննիչները, ոստիկանները, նրանք լավ չեն աշխատում։ Եվ դրա պես կա ինչ-որ ռեզոն։ Իհարկե տուժողների տարատեսակներ եւս կան, շատ տարբեր են, բայց գրականությունը եւս գիտական երկու մասի է կարծես բաժանում, որ դժողների մի մասն է, որ կարևորում է սեփական եսի բավարարվածությունը, եւ դրա մեջ կա դիմացինի անեծքներից մինչեւ ամեն ինչ։ Մի դժողի համար կարևոր է արդարադատությունը։ Որպես դժող ես ուզում եմ, որ այս մարդը, որ ինձ վնասել է, իհարկե ինչպիսի վնաս է հասցրել, կանգնի դատարանի առաջ եւ ստանա դատական ակտով սահմանված համարժեք պատասխանատվություն։ Եվ այս դժողները միշտ այդ մեղադրական դոմինանտը շատ կարևոր է, որ իր ներսի հոգեբանական վիճակը հենց դրան է տրամադրված, որը պայմանավորված է դատավարական կարգավիճակով եւ նաեւ իրողությամբ։ Մարդուն, որին վնաս են հասցրել, նա միշտ մեղադրում։ Եվ ունենք պաշտպանական դոմինանտը, որը բնորոշ է, որը ունի շերտերը մտային բլոկներից, այսինքն մտքի ուրեմն պաշտպանությունից մինչև տոտալ պաշտպանություն կոչվածը, եւ սա մի առանձին հաղորդման նյութ է սրա վերաբերյալ խոսելը։ Այդ պաշտպանական դոմինանտն է, որ ես չեմ տարբես հանցագործությունը, շրջափուլուն ինչպես է դա կատարվում, այի վերջում մարդը ո՞նց է գնում հանցագործության, ես խոսում եմ հոգեպես առողջ մարդու կողմից կատարված դիտավորյալ հանցագործության մասին։ Փուլերը անցնում դրա մասին մի քիչ ավելի ուշ, խոսենք այլ հաղորդումը, որտեղ դա ինձ բավական ծավալուն թեմա է, իդեպ շատ նման ինքնասպանության ցիկլին։ Սկզբից պետք է ունենաս մտայնություն առասարակ, որ դիրքորոշումը, որ հանցագործություն կատարելը նորմալ է, հետո պետք է գաս դեպի մտադրությունը, ինչ հանցանք ես կատարելու կոնկրետ ում տնից ես գողություն անել կամ ում ես սպանելու, ինչ ես անել եւ այլն, այլն, հետո կա գործիքների ընտրությունը, հետո կատարումը, հետո ինքնազղջումը։ Ես չեմ, ես չեմ։ Եվ սա կարևոր պաշտպանական դոմինանտ է, որի ճեղքման ուղղված է ամբողջ օպերատիվ հետախուզական գործունեությունը, քննիչը որպեսի բացահայտի ճշմարտությունը։ Եվ այս պաշտպանական դոմինանտը ձևավորվում է, եւ այս պաշտպանական դոմինանտը ձևավորվում է մինչև արարք կատարելը։ Եվ այս ճեղքումը դատախազական գործն է, որովհետեւ դատախազի երկու հարցի է պատասխանում, դատախազը կամ պիտի պատասխանի իր ամբողջ այս նախաքննական շրջանում։ Նա պիտի մեզ առաջին հերթին, հետո դատարանին ասի, ինչու է կատարվել արարքը եւ ինչու տվյալ անձի կողմից։ Եվ այս երկուսի համակցությամբ պետք է այդ մեղադրանքը շատ հստակ լինի կոնկրետ անձի նկատմամբ, եւ սա դատախազի գործունեության հոգեբանությունն է, սրա մասին եւս մի օր առանձին կարող ենք խոսել։ Բայց ընդհանրապես մեղքի դիտակցումը, արարքի ընկալումը, որքան էլ որ հոգեբանի գործը չէ հասնել դրան, բնա առավել եւս պատիժ կատարող մարմնում բացարձակապես է քննիրը դրված հոգեբանի առաջ, բայց ուղիղ կապ կա ինչ որ իմաստով կատարած արարքի ամբողջական ընկալման, արարքի սոցիալական նշանակության դիտակցության անձի կողմից եւ ուղման պրոցեսի արդյունավետության միջեւ։ Եթե ես հասկանում եմ, որ չգիտեմ, անձը այս բաժակը վերցե դրել է այնտեղ, իրենը չէ եւ տարել է, եթե հասկանում է ինքնուս, ինքնուրույն գալիս են մտքին եւ ունի այդքան ռեսուրս, իդեպ մենք խոսում ենք շատ լավ ռեսուրսներով մարդկանց մասին, եթե այդ մարդը ունի այդ ռեսուրսները եւ հասկացել է, որ այս արարքը շատ հանցավոր է եղել, շատ վատ արարք եղել, ոչ միայն այն պատճառով, որ դատախազ ձյաձյան իրան մեղադրել է, դատավորն է պատժել, այլ որովհետեւ ցավ է պատճառել դիմացինին, էական չի գողացել է տան միակ թալիսմանը, որը արժեր 750 դրամ վերնիսաժում, բայց դա մեծ արժեք էր այդ ընտանիքի համար, թե ինչ որ մեկից կյանք է խլել, արժեք է, որին դու ոտնձգել ես, եւ այս ոտնձգության ընկալումը, իրական ընկալումը ուղիղ կապված է, թե ինչ արդյունավետությամբ կլինի հոգեբանի, այսպես կոչենք, թերապևտիկ կամ վարքաշտկման կոռեկցիոն աշխատանքը։ Սա շատ կարևոր է։ Սրա հետ էլ մի օր էլի կարող ենք առանձին խոսել, սրանք շատ տարբեր ուղղություններ։ Սրա մեջ էլ շատ կարևոր է, թե որքան է անձը հասկացել իրեն մեղսագրվող արարքի էություն, որքանով է հասկացել դատական ակտը։ Դատավորի գործունեության հոգեբանության մեջ
կամ մի կարևոր գործը, դատավորը ինչ պիտի անի եւ հոգեբանական ինչ ստրուկտուրա պիտի ունենա, դրա մեջ նաեւ շատ կարևոր է հասարակական կողմը դատավորի։ Դատավորի գործունեությունը տարբեր կողմեր ունի, իրավականը մի մասն է։ Հասարակությունը, որը հանցավորության կանխարգելման գործոններից մեկն է, թե որքան ես դու հասկանում դատական ակտը, որքան ես դու ոչ թե որպես հանցագործություն կատարած, այլ ժուռնալիստ, մարդ, քաղաքացի, հոգեբան, դու կարդում ես դատալեքս, դու կարդում ես, չգիտեմ, Facebook-ում ինչ որ գրառում եւ դատարանը որոշեց մնա մեղավոր ես։ Ինչքանով ես դու այդ դատական ակտը ընկալում, շատ կախված է նաեւ հանցավորության կանխարգելումը, եւ սա հասարակության վրա ազդեցության ձևն է, եւ սա դատավորի հոգեբանական գործունեության հոգեբանական բանն է, երևույթն է, դատավորի գործունեության հոգեբանությունը, որը իրավական աշխատանքի հոգեբանության բլոկ է, իրավական հոգեբանության մի կտոր է, բաժին է։ Շատ կարևոր է ինչպես է անձը ընկալել։ Միշտ դատարաններով, որ տեսնեք, վերջի հարցը դատարանի հետևյալն է, հարգելի համբաստանյալ, արդյոք ձեզ հասկանալի է ձեզ մեղսագրվող արարքը եւ արդյոք հասկանալի է դատական ակտը։ Շատ հաճախ էին պրակտիկայում եղել, որ խցակիցներն են հասկացրել այս ինչ դատական ակտ է եւ ինչ հոդված, որովհետեւ երբ դու ունես երկար ժամանակ խցում, դու ունես նաեւ գրքեր կարդալու մեծ հնարավորություն, այդ գրքերից մեկը որպես կանոն առաջին աստվածաշնչյան քրեական օրենսգիրքն է մարդկանց համար։ Եվ շատ հաճախ փաստաբաններին, իրավապահ այլ մարմինների եւ վնասացին շատ հաճախ այսպես աջակցող են նաեւ հենց նույն ազատազրկվածները, ովքեր նաեւ աջակցող եւ խանգարող, ինչ կարևոր։ Բայց կարևոր է, թե մարդը ոնց է հասկացել դատական ակտը, արդյոք այդ ակտը ինչ որ կարդացվել է, ինքը նույնականացրել է իր հետ, թե ոչ, հետո նոր այդ արարքը նույնականացրել է իր հետ, թե ոչ, հետո նոր հոգեբանի դերակատարությունը կլինի ինչպես աշխատել, որպեսզի հետագայում ինչպես աշխատել են մտքերի հետ կամ արժեքների հետ, որ ընդհանրապես դիմացինի որևէ արժեք կարող ես, արժեքի կարող ես ոտնձգել, այական չի նյութական արժեքի, հոգեվոր արժեքներ են, որևէ արժեք վնասած ցնելը։ Հետո գալիս է այդ ժամանակ հոգեբանը։ Հոգեբանի էթիկական նորմերի մասին խոսենք, արդյոք բանտային միջավայրում հոգեբանը հանդիպում է էթիկական խնդիրների եւ որոնք են դրանք։ Միշտ, սա եւս շատ կարեւոր հարց է։ Ընդհանրապես իրավաբանական հոգեբանությունը կամ պատիժների պենիտենցիար հոգեբանությունը իր յուրահատկությունները ունի, այնպես ինչպես ցանկացած այլ բնագավառում եւս, բայց այստեղ եւս ունի ինչու, որովհետեւ ինքը իրավունքի եւ հոգեբանության արանքում է։ Եվ շատ հաճախ այն, ինչ հոգեբանի կարծիքով կամ հոգեբանի համար առաջնահերթ է, սա պատիժների համար կարող է շատ առաջնահերթ չլինել։ Ի վերջո հոգեբանը շատ կարևոր է, որ մտնում է այդ սովետական տերմին օգտագործեմ, ռեժիմային գոտի, որը անվտանգային գոտին է, որը պաշտպանում է բանտի ամբողջ անձնակազմը, հոգեբանին եւս։ Բանտը պիտի անվտանգ լինի այնտեղ պահվող մարդու համար, այսինքն կալանավորված անձի եւ դատապարտելի, այնտեղ աշխատողի համար եւ այնտեղ մուտ գործող ցանկացածի համար։ Դա կլինեն փաստաբաններ, քնիչներ կամ այդ մարդու տեսակցության եկած մարդիկ, ընտանիքի անդամներ։ Բանտի խնդիրը այս անվտանգ բանն է, որ ես ու դու հանգիստ քնենք գիշերները, դա որ բանտը պիտի լինի անվտանգ միջավայր, բայց ամ բանտի ներսում էլ կա անվտանգ միջավայր, մարդուն անվտանգ պահել հենց իրենից, որտեղ ինքը իրեն կարող է վնասած, հա, եւ այստեղ եւս հոգեբանի դերը շատ կարեւոր է։ Եվ այս կոնտեքստում կամ այս համատեքստում միշտ բախվում է հոգե, միշտ ճիշտ չի, շատ հաճախ բախվում է անվտանգության բաժնի աշխատակցի պատկերացումը, գիտելիքը եւ օրենքը հոգեբանի համար գրված օրենսդրության հետ եւ չգրված էթիկայի նորմերի հետ։ Սրանք շատ հաճախ են բախվում, որտեղ եմ ասում, դու մտնում ես կառույց եւ դու այդ կառույցի այդ նպատակը իրացնող կարող է առանցքային դերակատարես, բայց օղակներից մեկն է ընդամենը։ Եվ բայց միևնույն է, միջազգային թափանիշները մեզ հուշում են, որ էթիկան միշտ ավելի բարձր է։ Էթիկան միշտ ավելի բարձր է, քան օրենքը, որտեղ էթիկա միշտ ավելի լայն է, քան օրենք։ Օրենքը երբեք չի կարող կարգավորել մարդկային հարաբերությունները այնչափ, որչափ կարգավորում է էթիկայի նորմերը, այլ բան, որ ցավոք սրտի ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը, ես հիշում եմ, որ ԱԻԿ հոգեբանական ծառայությունների կենտրոնի հետ դեռևս 2005 թվականից սկսեցինք մշակել
էթիկայի նորմեր, որոնք հիմնված էին 62 թվականի Իսպանիայի հոգեբանի էթիկայի նորմերի վրա, եւ դա Ամերիկայի հոգեբաների ասոցիացիան է տալիս, եվրոպական հոգեբանական ասոցիացիան է տալիս ինչ որ բաներ, բայց նրանք բաներ են, որոնք երևի նաեւ տեղայնացվեն էթիկայի նորմերի։ Հայաստանը չունի էթիկայի նորմեր։ Ես գիտեմ, որ նաեւ համալսարանում անգամ շատ քիչ տեղ է զբաղեցնում հոգեբանի էթիկայի նորմերի վերաբերյալ դասապատրաստումները։ Եվ նաև քանի որ չունենք հոգեբանների ինչ որ միավոր, որը կարող է պարբերաբար սուպերվիզիաներ անցկացնել, ինչու՞ չէ նաև ուղիղ ստուգողական աշխատանքներ անել հոգեբանական կենտրոններում, իհարկե շատ դժվար է տեսնել ով է էթիկապես ճիշտ կամ սխալ աշխատում եւ ինք անել դրա հետ կոպիտ ասած էթիկայի հանձնաժողովներ օրինակ, հա։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ բան է, շատ կարևոր է ունենալ էթիկայի նորմեր բոլորիս համար, Հայաստանում աշխատող հոգեբանների համար, անկախ այն հանգամանքից, թե որ տիրույթում եւ միջավայրում է աշխատում, իր տանը թերապիա անելուց մինչեւ թեկուզեք բանտեր, բանակ, հոգեբուժարաններ եւ որևէ հաստատություն, անկախ նրանից փակ հաստատություն է թե ոչ, այդտեղ աշխատող հոգեբանների էթիկայի նորմեր, անգամ սովորական բանկերում, որոնք աշխատում են մարդկային ռեսուրսների կառավարման բաժիններում որպես կանոն, ինչպես են ընտրում մարդկանց, ինչպիսի հարցադրումներ են, սրանք բոլորը էթիկայի խնդիրներ են, իրեն հայտնի դարձած տեղեկատվությունը ասելը կամ չասելը, սա բանտերում կարևորագույն խնդիր է, որովհետև նոր հանցանքի կամ հանցանքի ինչ որ մի կտորի էպիզոդի վերաբերյալ խոսելը, բացահայտելը կարևորագույն խնդիր է, մենք ասում ենք սա էթիկայի նորմ է եւ մինչեւ մարդուն չհայտնեմ, որ ասելու եմ օպերներին, այսինքն հետապնդում իրականացնող մարմիններին, մենք չենք հայտնում օպերներին, բայց սա մի կտոր է, որը էլի բախվում է տարբեր օրենքների եւ պատիժներ կատարող մարմինների կանոնակարգերի հետ, օրենքի հետ, իսկ հոգեբանը բոլոր տեղերում միշտ աջակցող մարմին է, միշտ արդարադատության ոլորտում, թե քաղաքացիական, թե քրեական, հոգեբանի ինստիտուտը, սոցիալական աշխատողի ինստիտուտը, հենց այդպես էլ կոչվում են աջակցող մասնագիտություններ, նրանք աջակցող են, նրանց ուրջը չի պտտվում ամեն ինչ, բայց նրանք շատ կարևոր դերակատարություն են առանցքային խնդիր լուծելու համար, բայց նրանք աջակցողներ են, հետևաբար այստեղ ևս պետք է տեսնել որտեղ է, որ այս սենյակում, երբ որ հոգեբանն ու այցելուն են իրար հետ, այդտեղ չկա Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, այդտեղ կա հոգեբան այցելու հարաբերություն, բայց ինչ որ կետով այդ էլերիա շրջանակները ինչ որ մասով հատվում են եւ պետք է հասկանա սա ինչպես լուծել, իսկ այս խնդիրները միշտ կան, ավելին լինելու են, ամբողջությամբ փակելը անհնար է, այլ բան որ պետք է օրենքով կամ պրակտիկորեն եկամ եւ պետք է տեսնել հոգեբանի նկատմամբ, հոգեբանական աշխատանքի նկատմամբ հարգանքը, անձին կարող ես չհարգել, բայց հարգալից վերաբերվել նրա հետ պարտավոր ես, եթե դու կրթված ու բանի պիտանի մեկն ես։ Շնորհակալություն Արշակ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, եթերում ներաշխարհ հաղորդաշարներ, եւ մենք այսօր զրուցում ենք քրեական արդարադատության փորձագետ հոգեբան Արշակ Գասպարյանի հետ։